Այնի ընդհանուր բան է, որոնք մենք գիտենք, որ պատմությունից վերին նորաբանքում պիտի լինի Դավիթ Ռամոնապետի գերեզմանը, և մեկ այլ Դավիթ, որ 100 տարի հետո ընդունել է այս Դավիթի անունը, իր անունը փոխել է և հավաք է այնտեղ, այդ երկու Դավիթների գերեզմանը հայտնվում է կա պահպանված Շատի բանկի տարածքում, ուրեմն շատ-շատ փաստեր կան, որոնք ապացուցում են, որ վերին նորավանքը, կորած համարվող մեր վերին նորավանքը, դա Շատի բանկն է, իսկ պատմական Շատի բանկ մենք չենք ունեցել, Վայոց ձորում չի եղել Շատի բանկ, եղել է վերին նորավանք, որը անհայտ է։